Բարի լույս, այս անգամ բարի լույս Ստամբուլից, մենք այստեղ ենք շարունակելու համար մեր Ստամբուլյան տեսանյութերի շարքը, արդից օգտվելով մի փոքր պատմեմ Ստամբուլի կամ ինչպես մենք ենք ասում Պոլսի մասին. Մոտ 14 միլիոն բնակչություն ունեցող այս քաղաքում ապրում է երկրի բնակչության 18%-ը, իսկ 2023-ին քաղաքի բնակչությունը կհասնի 16.6 միլիոնի։ Ամենաբարձր գործազրկության ցուցանիշն էլ երկրի մակարդակով գրանցվել է հենց Ստամբուլում 11.8%։ Աշխարհն այսօր նշում է կանանց միջազգային օրը։ Այս տարի ՄԱԿ-ի որոշմամբ նշանաբար է ընտրվել հետևյալ արտահայտությունը. Խոստումը, ժամանակն է դադարեցնել կանանց հանդեպ բռնությունը։ 1975 թվականին կանանց միջազգային տարվա ընթացքում ՄԱԿ-ը մարտի 8-ին նշանակեց որպես կանանց միջազգային օր։ Թուրքիայի ազգային մեծ ժողովի պատգամավորների 14%-ը կին է, այսինքն 79 հոգի, իսկ 2007-ին այդ թիվը հասնում էր 50-ի։ Հայաստանում մենք ունենք 14 կին պատգամավոր, այլ կերպ ասած Հայաստանում պատգամավորների 11%-ը կին է։ Ստամբուլից տեղափոխվենք Երևան։ Այսօր մարտի 8-ին Ռաֆի Հովանեսյանը Ազատության հրապարակում կանցկացրել իր հերթական հանրահավաքը։ Հավաքը կմեկնարկի ժամը 17-ին, որի ընթացքում առաջին անգամ ելույթ կունենա Ռաֆի Հովանեսյանի կինը Արմենուհի Հովանեսյանը։ Իսկ ես շնորհավորում եմ բոլոր կանանց եւ աղջիկների։ Պոլսում այս պահին 06:09 աստիճանը, հետարբերություն Երևանի, որտեղ մի փոքր ավելի ցուրտ է։ Ծանոթացեք եղանակի տեսչյան ամբողջ Հայաստանում։